Անկախությունից ի վեր Հայաստանի քրեակատարողական հիմնարկներում բարձրագույն կրթություն է ստացել ընդամենը 11 դատապարտյալ։ Անազատության մեջ հայտնված մարդիկ սովորելու ցանկություն ունեն, օրենքում էլ կարծես բացեր չկան, բայց խնդիրները գործնականում են առաջանում։ Հիմնական խնդիրը վճարի հարցն է, եթե անձինք ազատազրկված են, գիտենք, որ հիմնարկներում աշխատանքի հարցը որպես այդպիսին կարգավորված չէ, եւ եթե նույնիսկ աշխատեն էլ նվազագույն աշխատավարձ են ստանում եւ դրանով չեն կարող հոգալ Ուսման վարձի հետ կապված վճարները եւ եթե օրինակ ստաց հաջողվում է ընդունվում են հիմնական բերը մնում է դատապարտյալների ընտանիքների վրա Ընտանիքների օգնությամբ Արմավիր քրեակատարողական հիմնարկի դատապարտյալներից 5-ն այս պահին բարձրագույն կրթություն է ստանում բայց ցանկացողներն ավելի շատ են մոտ 20-25 ազատազրկված անձի ցանկություն ունեն ուսանելու բուհերում սակայն Պրակտիկան ցույց է տվել, որ վարձավճարների պատճառով հնարավորություն չեն ստանում ուսանելու։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալի տեղեկացմամբ, եթե նախկինում դատապարտյալները հնարավորություն ունեին միայն ուրարտու համալսարանում սովորել, ապա վերջին 2 տարվա ընթացքում գրեթե բոլոր բուհերի հետ են գործակցում։ Անազատության մեջ հայտնված մարդիկ հիմնականում հոգեբանություն ու իրավագիտություն է սովորում։ Չեք պատկերացնում ինչ ոգևորությամբ են պատրաստվում քննություններին, այսինքն նրանց պատրաստվածությունը, ցանկությունը, սովորելու այդ մեծ տենչը ամենը խոսում են մասին, որ տվյալ անձինք կարիք ունեն սոցիալական ադապտացման, սոցիալական շփման։ Շատ դեպքերում հնարավոր է բուհը համաձայնի, բայց դասախոսները հրաժարվեն գնալ բանտ եւ բանտում օրինակ աջակցել այն դատապարտյալի կրթության կազմակերպմանը, որը ծանր հանցագործության համար է հայտնվել քրեակատարողական հիմնարկում, օրինակ սպանությունը։ Այս դեպքում էլ արդեն անձի վերաբերմունքն է խնդիրներ առաջացնում վերասոցիալականացման համար բանտում հայտնված մարդկանց կրթություն ստանալը ճակատագրական քայլ է ու կարևոր գործոն։ Ազատության մեջ հայտնվելով նրանք կկարողանան աշխատանք գտնել ու հեռու մնալ հանցավոր աշխարից։ Քրիստինե Ոսկանյան, Լուրեր։